ça, Nicole Pachinani. Երբ խմբակցության կողմից առաջադրված վարչապետի թեկնածուին մենք հարցելու ենք պարզելու համար նրա պատկերացումները Հայաստանի զարգացման և անվտանգության մի շարք ասպարեզներում։ Մենք ողնակություն ենք հայտնում երկրի համար կարևոր հարցերում Նիկոլ Փաշինյանի հետ գործընկերային մտնոլորտում քննարկումներ անցկացնելու հնարավորության համար։ Այսօր էլ քննարկումների ընթացքում մենք ամբողջացրեցինք մեր կարծիքը թեկնածուի պատկերացումների վերաբերյալ։ Աշխի առնելով քննարկումների արդյունքում ստացած տպավորությունները, գիտակցելով այն փորձարարը հետևանքները, որոնք կարող են լինել, եթե մեր երկրի քաղաքական կուրսը շեղվի ազմակող հավասարակշռության այն իրավիճակից, որին հասել ենք տարիների նվիրված և հետևողական աշխատանքի շնորհիվ, հատուկ տեսնելով այն ճակատագրական վտանգները, որոնք անմիջապես առաջանալու են Նիկոլ Փաշինյանի անձին ընտրելու պահից սկսած, Հայաստանի Հանրապետական խմբակցությունը որոշել է հայտարարել հետևյալը. Մենք ընդունում և ընդունել ենք ժողովրդական շարժման հաղթանակը Հայաստանում փոփոխությունների նոր փուլ սկսելու ճանապարհին։ Մենք համաձայն ենք հնչող քննադատությունների հետ երկրի սոցիալ-տնտեսական ներքին խնդիրների սպեկտրի և դրանց լուծման առկա հանրային դժգոհության ուղղությամբ նոր քայլերի հստակ անհրաժեշտության վերաբերյալ։ Մենք դա ընդունել ենք, հաշվել ենք նստել ժողովրդական շարժման հետ և պատասխանել ենք դրան վարչապետի պաշտոնից մեր կուսակցության ղեկավարի հրաժարականը։ Մենք ընդունում ենք, որ ժողովրդական շարժումը կարող է սատարել վարչապետի որևէ թեկնածուին։ Եվ մենք համապատասխան քննարկումներից հետո միշտ պատրաստ կլինենք միասնաբար քվեարկելու այդ թեկնածուի օգտին։ Մենք դեմ ենք քվեարկելու Նիկոլ Փաշինյանի թեկնածությանը, փորձելով կասեցնել վտանգավորեն շատ տեսանելի ալիքը, որը հարաբերեն կծնվի մեր երկիրը։